Զրուցում ես որևէ մասնագետի հետ ու հանկարծ զգում, որ գործնական զրույցը ինչ որ տեղից թեքվել է դեպի անձնականի։ Բանակցային տեսանկյունից այս հարցին պարտավոր էի անդրադառնալ, որովհետև իմ պրակտիկայի ընթացքում լսել եմ տարբեր չարաշահումների մասին ամենատարբեր ու անսպասելի մասնագետների կողմից։ Հոգեբան, փաստաբան, տաքսու վարորդ, իրավաբան, բրոկեր, վարպետ։ Մասնագիտությունն ի վերջո կարևոր չէ, եթե մարդը ներքուստ խնդիր ունի, ուրեմն եթե զգում եք ձեր զրույցը գործնականից աստիճանաբար տեղափոխվում է անձնական դաշտ, ապա տվեք նրան հետևյալ երեք հարցերը։ Առաջին, հարցրեք իր մատուցած ծառայության արժեքը։ Սա շեշտադրում է այն փաստը, որ ես ձեզ պատվիրել եմ ծառայություն և պատրաստվում եմ վճարել դրա դիմաց։ Երկրորդ, հարցրեք իր աշխատանքային ժամը։ Սա կխանգարի նրան զանգահարել կամ գրել ոչ աշխատանքային ժամին կամ ձեզ իրավունք կտա սահմանափակել իր հետ շփումը անհարմար որևէ ժամի։ Եվ երրորդ, վերցրեք նրա հեռախոսահամարը և ասեք, որ ձեր ամուսինը կամ ընկերը, նշանածը կզանգահարի, կպայմանավորվի։